Այս տարի Հանրապետության աշտանկային օրենսգիրքը ունի այն հստակ հարցի պատասխանը, որ այս օրերին այդքան շատ հուզում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այսպես, Հայաստանի Հանրապետությունում ոչ աշխատանքային, տոնական և հիշատակի օրերը սահմանվում են օրենքով։ Ոչ աշխատանքային, տոնական և հիշատակի օրերին արգելվում է աշխատողներին ներգրավել աշխատանքում, բացառությամբ այն աշխատանքների, որոնց դադարեցումն արտադրության տեխնիկական պատճառներով անհնար է, կամ որոնք անհրաժեշտ են բնակչության սպասարկման, ինչպես նաև անհետաձգելի նորոգման և բեռնման կամ բեռնաթափման աշխատանքների կատարման համար։ Հարեկ անայ գեմի 1 տարեկան երեխա խնամող աշխատողները կարող են ներգրավել ոչ աշխատանքային հիշատակի և տոնական օրերին միայն իրենց համաձայնությամբ, իսկ 14-ից մինչև 18 տարեկան երեխաները չեն կարող ներգրավել աշխատանքի բացառությամբ մարզական և մշակութային միջոցառումներին մասնակցելու դեպքերին։ Ժամանակավոր աշխատանքային պայմանագիր կնքած աշխատողները այդ ժամանակահատվածում կարող են ներգրավել աշխատանքի հանգստյան օրերին և ոչ աշխատանքային տոնական ու հիշատակի օրերին։ Հանգստյան օրերի և ոչ աշխատանքային տոնական ու հիշատակի օրերի համար վճարվում է ժամային, օրական դրույքաչափի կամ գործավարձի առնվազն կրկնակի չափով։ Հատուկ դեպքերում աշտանքային կարգապահությունը կամ անհետաձգելի աշտանքների կատարումը ապահովելու համար գործատուն կարող է ոչ հաճախ, քան ամիսը 1 անգամ, իսկ աշխատողը իր համաձայնությամբ ոչ հաճախ, քան շաբաթը 1 անգամ ներգրավել հերթապահության, կազմակերպությունում կամ տանը, ոչ աշխատանքային, հիշատակի և տոնական օրերին, ինչպես նաև հանգստյան օրերին։